եմ խնդրում 2 րոպե ուշանալու համար։ Նախ շնորհակալություն եմ հայտնում այս հանդիպումը կազմակերպելու համար, որովհետև կարծում եմ, այո, խորհրդարանական վերահսկողության շրջանակներում առողջության ապահովագրության բարեփոխման ընթացքի մասով մենք ընթացիկ անպայման աշխատելու ենք եւ կարեւոր է ինչպես արձանագրումներ անել արդեն իսկ համարյա թե մեկ ամսվա աշխատանքների մասով, այնպես էլ կարևոր է նաև դիտարկումներ, առաջարկներ եւ բարձրացված խնդիրների մասին շատ այսպես ինտենսիվ կերպով միասնական ձևով աշխատելով առաջ գնալ, որովհետև մենք իհարկե երբ որ քննարկում էինք այս բարեփոխման ներդրումը, նաև բազմիցս ասել ենք, որ առողջության ապահովագրության համակարգը բարդ, բազմաշերտ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին բոլորին վերաբերող բարեփոխում է։ Եվ նրա այս բարեփոխման ներդրումը իհարկե դինամիկ գործընթաց է, այն մեկնարկել է եւ 3 տարվա ընթացքում ամբողջությամբ ներդրվելու է, եւ այս 3 տարիները մեզ նաեւ շատ կարեւոր ընթացք են այն մարդու համար ավելի պարզ, ավելի օգտվելու առումով հարմարավետ դարձնելու եւ այս փորձառությունը ծառայությունները ստանալու եւս մենք շատ կարեւորում ենք։ Այո, հարգելի գործընկերներ, այս բարեփոխման արդյունքում փրկվում են մարդկանց կյանքեր, որը ամենակարևորն է։ Մարդիկ վերագտնում են իրենց առողջությունը, աշխատունակությունը, չեն դառնում նաև ըստ էության հավելյալ սոցիալական ուրեմն ճնշում ավելացնում պետության վրա, եւ պետությունը իր միջոցները ներդնում է, որպեսզի մեր մարդկային կապիտալը զարգանա եւ մաքսիմում ծառայի Հայաստանի Հանրապետության զարգացմանը, տնտեսական աճին։ Ուրեմն հունվարի 1-ից համակարգը սկսել է աշխատել, հենց ամսի 1-ին, 2-ին, 3-ին արդեն իսկ ունեցել ենք սպասարկված քաղաքացիներ, որոնք դիմել են թե էմերջենսի ծառայության եւ թե այլ հիվանդանոցային բուժօգնության։ Ուրեմն այցերի թիվը արդեն իսկ 250 հազարը հատել է։ Ես այստեղ մի պարզաբանում եմ ուզում անել, որ այցերի թիվն ենք մենք հրապարակում, որի ուրեմն մեջ մտնում են մի շարք տարատեսակ այցեր։ Եւ ես երբեմն հակիրճ լինելու համար, երբ որ միայն ներկայացնում եմ հիվանդանոցային կամ ամբուլատոր այցերը, մեր որոշ ընդդիմադիր պատգամավորներ ասում են՝ «Բա ուր կորան մնացած այցերը»։ Ուզում եմ ասել, որ ուրեմն ներկայացված այցերի շրջանակը ներառում է հիվանդանոցային, ամբուլատոր, շտապօգնության եւ ցերեկային ստացիոնար այցերը։ Ուզում եմ նաև նշել, որ այցերը ուրեմն կապված են մարդկանց հետ, այսինքն մեկ մարդը կարող է մի քանի այցի շրջանակներում սպասարկում ստանալ։ Սա նշանակում է, որ կարող է արդեն իսկ մեր քաղաքացիները խորհրդատվություն, էլեկտրոնային դեղատոմսով դեղ ստանան, հիվանդանոցային այց գրանցեն եւ այլն եւ այլն։ Այսինքն չի նշանակում, որ 255 հազար հոգի է օգտվել, այլ նշանակում է, որ 255 հազար այց է գրանցվել։ Մենք հաջորդիվ նաև անձանց կապելով եւ այսօր հնչեցված 65 պլյուս քաղաքացիների մասով արդեն վիճակագրությունը անձերի մասով է եւ այսքան անձ է օգտվել առողջության ապահովագրության շրջանակներում տրամադրվող ծառայություններից։ Իհարկե, ես շատ հակիրճ անդրադառնամ, որ թե էլեկտրոնային համակարգերի եւ թե գործառնական առումով մենք ամենօրյա ռեժիմով աշխատում ենք բժշկական կենտրոնների, ինչպես ադմինիստրատիվ պատասխանատուների, այնպես էլ հենց բժիշկների հետ, եւ ընթացիկ փոփոխություններ էլ ենք իրականացնում, որոնք բխում են իրական կյանքից, եւ ըստ էության շատ կարեւոր է, որ նման մեծ ծավալի բարեփոխումները, երբ որ արդեն դառնում են իրական, եթե կարելի է, էլի հա։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռություն պահպանեք դահլիճում։ Պարոն Եղոյան։ Երբ որ իրական կյանքում արդեն բարեփոխումը սկսում է գործարկվել, ուրեմն շատ կարևոր է, որ լինել արձագանքող մարդկանց առաջարկումների, դիտարկումների, ուրեմն պրոցեսները կրճատելու, ավելի պարզ դարձնելու մասով, եւ մենք հենց այս ճանապարհով էլ առաջ ենք գնում։ Մենք ուրեմն մեզ համար դրել ենք պարբերականություն ամփոփելու ամսական կտրվածքով, եռամսյակային կտրվածքով եւ միանշանակ 6 ամսյակ կտրվածքով, եւ հիմա արդեն հավաքագրում ենք նաեւ հաջորդ, ուրեմն ինչպես որ օրենքի մեջ նախատեսել ենք, 6 ամսվա ժամկետում մենք նաեւ հանդես կգանք որոշակի ավելի բարելավող, ավելի ուրեմն մեր քաղաքացիների առաջարկների հիման վրա որոշակի առաջարկություններով։ Երևի այսքանով սահմանափակվեմ եւ արդեն սիրով պատասխանեմ ձեր հարցերին, դիտարկումներին։ Շնորհակալություն, տիկին Ավանեսյան, մինչև գործընկերներին հարցերի հնարավորություն տալը ես մեկ-երկու հարց ունեմ, որոնք կարծում եմ, որ մեր քաղաքացիներին հատկապես դրանք շատ հետաքրքրում են։ Խնդրում եմ ասեք քայլերի հաջորդական։ Ես գիտեմ դուք դրա մասին բազմիցս խոսել եք, բայց նաև այս առիթն օգտագործելով։ Խնդրում եմ ասել քայլերի հաջորդականությունը առաջին քայլից մինչև վերջին քայլը, երբ որ քաղաքացին ուզում է օգտվել, խնդիր ունի եւ ուզում է օգտվել առողջապահության ապահովագրությունից, ո՞րն է նրա առաջին քայլը եւ ինչպես է այս պրոցեսը, շղթան ինչպես է սկսում աշխատել։ Շնորհակալություն։ Ուրեմն, նախ պետք է քաղաքացին պարզաբանի իր կարգավիճակը, արդյոք նա ապահովագրված է, թե ոչ։ Այսինքն, օրենքով սահմանված 2026 թվականի որևէ խմբի մեջ մտնում է, թե չէ։ Եվ նորից հիշեցնենք խմբերը։ Եթե անձը մինչև 18 տարեկան է, 65 պլյուս տարիքի է կամ 18-ից 65 տարեկան առաջի, երկրորդ, երրորդ խմբի հաշմանդամություն ունի կամ ֆունկցիոնալության գնահատման նույն համապատասխան համակարգի շահառու է, եւ եթե ունի սոցիալական անապահովության 28 պլյուս բալ, կամ զոհված զինծառայողի ուրեմն ընտանիքի անդամ է, այս անձինք ապահովագրվում են պետության կողմից։ Սա նշանակում է, որ բյուջեն նրանց համար վճարում է տարեկան 129,600 դրամը եւ նրանք ստանում են կարգավիճակ։ Այստեղ պիտի երկու հանգամանք միաժամանակյա լինի։ Դա Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ Հայաստանի Հանրապետությունում ռեզիդենտություն ունենալու հանգամանքն է։ Ռեզիդենտությունը դա Հայաստանի Հանրապետությունում 183 օր եւ ավել բնակվելու հանգամանքն է։ Այստեղ, եթե այս երկու հանգամանքները առկա են եւ իմ կողմից նշված այս տարիքային կամ սոցիալական խումբը առկա է, ուրեմն քաղաքացին ունի կարգավիճակ։ Եւ հաջորդ խումբը ապահովագրավճար վճարողներն են, դա 200,000 դրամից ավել աշխատավարձ ստացողները, որոնք նոյեմբեր 2024 թվական, չէ, 25-ն էր, 2025 թվականի նոյեմբեր ամսին 200,000 դրամից ավել աշխատավարձ են ստացել, կամ անհատ ձեռնարկատերերը, ում շրջանառությունը 2025 թվականին կազմել է 2 միլիոն 400 հազար դրամից ավել։ Հիմա եթե այս հանգամանքները առկա են, ուրեմն դուք ունեք ապահովագրվածի կարգավիճակ։ Ինչպես իմանալ եւ արդեն հաջորդիվ քայլերը։ Նախ պետք է ներբեռնել Արմեդ հավելվածը։ Ես նորից եմ նշում, որ ձեր կարգավիճակը տրամադրվում է ուրեմն ավտոմատ կերպով փոխգործելիությամբ աշխատող համակարգերով։ Այսինքն մենք ենք այդ աշխատանքը անում, բնակչության պետական ռեգիստրից ճշտում ենք տվյալները, հետո ՊԵԿ-ից այլ տվյալներ, ռեզիդենտության հետ կապված մյուս համակարգերից տվյալներ եւ այլն եւ այլն, այս բոլորը համադրում ենք եւ անձին ավտոմատ արդեն տալիս ենք կարգավիճակ։ Արմեդ հավելվածը անհրաժեշտ է ներբեռնել այդ կարգավիճակի մասին տեղեկանալու եւ պայմանների մասին ուրեմն իրազեկված համաձայնություն տալու համար։ Այսինքն առաջինը ներբեռնում ենք Armet հավելված։ Ես նշեմ, որ մենք արդեն մոտ 400,000 ակտիվ Armet հավելվածից օգտման այս վերջին ամիսներին վիճակագրություն ունենք։ Եվ Armet հավելվածում, երբ որ անցնում եք դեմքի նույնականացումը, հաստատում եք պայմաններին, որ համաձայն եք ապահովագրական փաթեթի պայմաններին, այլևս դուք ձեր Armet հավելվածում կարող եք ձեր ամբողջ առողջական պատմությունը տեսնել։ Հաջորդը, ունենք կարգավիճակ, Armet-ում հավելվածը արդեն ակտիվացված է։ Մարդը ունի գանգատներ, որոշակի գանգատներ, վատ առողջ է։ Ուրեմն այս պարագայում պիտի տարբերակենք երկու դեպք։ Եթե դա անհետաձգելի բուժօգնություն է, այսինքն ունենք իսկապես շտապ օգնության կարիք, այստեղ դիմում ենք առաջինը շտապ օգնության կամ հիվանդանոց, եւ այստեղ ուրեմն ձեր ապահովագրական փաթեթի մեջ ներառված ծառայությունները այս օղակի արդեն գործարկվում են։ Եթե մարդը շտապ օգնության կամ հրատապ անհետաձգելի բուժօգնության կարիք չունի, ապա նա գնում է արդեն պլանային իր պոլիկլինիկա կամ ամբուլատորիա, ընտանեկան բժշկի, թերապևտի կամ մանկաբուժի մոտ։ Եվ արդեն այս անձինք են, որ ուղղորդում են անձին բուժօգնության ճիշտ տրամադրման ձևաչափով։ Սա է ուղին բուժօգնության ստանալու։ Շատ կարևոր է նաև, որ Armet հավելվածում դուք տեսնում եք, ինչ ծառայություններ են մտնում փաթեթում, եւ դա կարող եք շատ պարզ ձևով փնտրելու մեխանիզմով գտնել։ Տեսնում եք այդ ծառայությունը, որ բժշկական կենտրոնների կողմից է տրամադրվում, տեսնում եք նրանց հասցեները եւ ինքնուրույն կարող եք ընտրել, ուր եք ուզում դիմել։ Armet-ի միջոցով դուք տեսնում եք ձեր ընտանեկան բժշկին կամ թերապևտին, կարող եք հենց հավելվածում փոխել ձեր կցագրման պոլիկլինիկան կամ ընտանեկան բժշկին, կարող եք ուրեմն տեսնել այցի պարագայում ինչ այց եք ունեցել, պետությունը ինչքան է վճարել դրա համար, եւ ամբողջական ինֆորմացիան արդեն կունենաք ձեզ մոտ ձեր հեռախոսի մեջ։ Շնորհակալություն, տիկին Ավանեսյան, հարցերի համար։ Սիսակ Գաբրելյան, հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ 2 րոպե հարցի համար, 3 րոպե պատասխանի համար, առանց արձագանքի հնարավորության, որպեսզի կարողանանք բոլորս հարցերը տալ։ Համեցեք, պարոն Գաբրելյան։ Շնորհակալ եմ, պարոն Կոնջորյան, շնորհակալ եմ, տիկին նախարար։ Մի ճշգրտող հարց, երբ ասում ենք 200 դրամ, այդ հարկերը ներառյալ ենք, չէ՞ ասում, որովհետև 200,000 հարկերը ներառյալ։ Սա շատ կարևոր է, որովհետև մեր հասարակության մեջ ընդունված չի այդ հարկերը հանածի, այսինքն այն մարդը, ով որ այս պահին, երբ որ հարկերը հանում են, կազմում է մոտավորապես 149,000 դրամ, այսինքն այն մարդիկ, ովքեր 149,000 դրամ իրանց աշխատավարձային քարտին ամեն ամիս ստանում են, ու դրանից ավել ասենք, դա որ շփոթ չունի, 150,000 եւ ավել դրամ, եթե ամեն ամիս իրանց քարտին արդեն հարկերը հանած նստում են, իրանք համարվում են 200,000 եւ ավել ստացող քաղաքացիներ եւ կարող են օգտվել այս ծառայությունից։ Շնորհակալ եմ այդ մի պարզաբանման համար։ Օրերս տաքսու վարորդների վերաբերյալ մի տեսանյութ էի հրապարակել եւ ի զարմանս ինձ շատ ու շատ այլ խնդիրների այնտեղ բազմաթիվ վարորդներ նշում էին, որ իրենք աշխատում են, վճարում են հարկեր, բայց օրինակ չեն կարողանում օգտվել ապահովագրական ծառայությունից։ Ես ուզում էի հարցնել, այս մարդիկ որ թվականից են, այսինքն իրենք գրանցված են որևէ տաքսի ծառայությունում, ոչ թե աշխատանքային պայմանագրով, բայց փաստացի վճարում են հարկեր այդ տուրքերի տեսքով, իրենք ասում էին, մենք էլ ենք ուզում միանալ, հաշվի առնելով, որ իրանց ստաժ չի գումարվում, մենք ունենք գոնե նախնական, իրանք որ փուլից են ինքնակամ թեկուզ կարող են գալ եւ գրանցվել, օրինակ ասցիք 129,000, դա անում է ամսական 10,000 դրամ, հա, վճարեն եւ մի քանի միլիոն դրամ բուժ ապահովագրությունից օգտվել։ Շնորհակալ եմ շատ։ Ուրեմն ամենայն հավանականությամբ խոսքը գնում է քաղիրավական պայմանագրերով աշխատանքի մասին, ուրեմն նրանց համար օրենքը կսկսի գործել 2027 թվականի հունվարի 1-ից։ Այս պահին գործում է աշխատանքային պայմանագրերով կնքված ուրեմն գործարքների մասին։ Այո, ճիշտն ասած, մեզ էլ հարցերի շատ մեծ հոսք ունենք, որ անգամ մարդը քաղիրավական պայմանագրով չի աշխատում, բայց ինչ որ դրսից եկամուտ ունի կամ այլ ձևաչափով է իր կարիքները հոգնում բարեկամների օգնությամբ, բայց ուզում է կամովի միանալ առողջության ապահովագրությանը։ Սա իհարկե մեզ համար շատ կարևոր ցուցիչ է, եւ մենք նախատեսել էինք, որ կամավոր ապահովագրությանը միանալու համակարգը կգործի 2028 թվականի հունվարի 1-ից, բայց այնուամենայնիվ մենք մոնիտորինգ կիրականացնենք առաջի 6 ամիսներին եւ միասին էլ կքննարկենք արդյոք 2027 թվականի հունվարի 1-ից կարող ենք այս խումբը եւս ընդգրկել։ Բայց քաղիրավական պայմանագրերովը 2027 թվականի հունվարի 1-ից եւս կարողանալու է այս համակարգից օգտվել։ Եթե կարելի է, ես այստեղ մի բան էլ ավելացնեմ, նաև մենք ունենք մի այլ շատ հետաքրքիր արձագանքներ գործատուների եւ կողմից, որ քաղաքացիները, ընկալելով նաև օրինական աշխատավարձ ստանալու եւ հարկերը վճարելու արդեն արդյունքները եւ այն շատ մեծ հետադարձ երաշխիքները, որ կան, դիմում են, որպեսզի նրանց աշխատավարձը գրանցվի այնքան, ինչքան փաստացի նրանք ստանում են։ Եվ սա էլ շատ կարևոր է, որ սիրելի քաղաքացիներ, ձեր իրավունքների պաշտպանության առումով էլ պարտադրեք, դիմեք, որ ձեր աշխատավարձերը գրանցվեն, որովհետև ձեր վճարած հարկերի հետ վերադարձը ձեզ անգամներով, հարյուր հազարավոր դրամներով ավել է, քան թե այդ ժամանակ վճարած հարկերը։ Համեցեք, տիկին Բադալյան։ Շնորհակալություն, տիկին Ավանեսյան, զեկույց։